Ուրեմն նախքան հաջորդ երգը երգենք, երկու բան, առաջինը հարցադրում, երկրորդը բնդում, այսպես ասեմ։ Սիրելի քույրեր ու եղբայրներ, ինչով սկսվում ձեր օրը։ Մենք ճիշտ պատասխանը բոլորս գիտենք աղոթքով, բայց ես ուզում եմ շատ անկեղծ պատասխանենք, ինչով սկսվում մեր օրը։ Մենք երգում ենք, ասում ենք, ով Տեր, փակիր աչքերս աշխարհի համար, բացիր աչքերս միայն քեզ համար։ Ես ուզում եմ, որ այսօր իրոք նորոգության օր լինի, որ մենք իրոք որոշենք, ասենք, ով Տեր, ինչ լինում ա լինի իմ օրը քեզանով սկսվելու։ Ես սկսելու եմ քեզ պաշտելով, ես վերջացնելու եմ քեզ պաշտելով։ Ուսա լինի իրական Աստծո պաշտել։ Եվ հաջորդը, սիրելի Աբարանի քույրեր և եղբայրներ, ձեզ ուրախալի լուր, մեր շատ սիրելի Էդվարդ եղբոր թորնիկը, Լիլիթ Ֆրանգուլյանը մեր հետ է։ Այսինքն, երբ որ մենք արտասվում ենք այստեղ, որ մեր այսինչ եղբայրը գնաց, այնինչ եղբայրը գնաց, բայց արդյունքում մեր հետ մնում են հետևորդները, ու սա շատ կարևոր է։ Այսինքն, թող սա քաջալերանք ու խրախուսանք լինի մեր բոլորի համար, որ մեզանից հետո, ես օրինակ կերազեմ ես իմ 7000 տարիքում, որ մի օր իմ թորնիկներ ստեղ կանգնած ինձ։ Հաջորդ երգը 7-րդ երգն ա մեր թերթիկների, տիրոջ խոսքը, Աստծո խոսքը։ Հիշում եք, Սաղմոս ասում ա, քո խոսքը ճրագ է իմ ոտքերին և լույս իմ շավիղներին, թող Աստծո խոսքը իրոք մեր ճանապարհները լուսավորի, այս աղոթքով երգենք այս երգը։ Come on.
Ինձ թվում է, որ այսօր ամենածանր գործը ստեղ կանգնածներին է, որ անընդհատ դիաղոտ կանեն, մենք էլ, աղոտքը շատ կարևոր մի գործ է, այս երկրորդ օրն է, որ ես աղոտք եմ գալիս, ասեցի, քանի որ սա խավակվել են, երևի բոլորիդ կհետաքրքրի իմ առողջության վիճակը, ճիշտը, որ ասեմ, ջեման ասում է, որ ես աղագին լավ է։ Բայց այսօր ձեզնի շատերն են մոտեցան, ասին աղագին լավ է դեմքըդ, ոտև ծեպած պատ էին դարձել։ Ես մի քանի բառով կուզեմ ես մի քանի օրհնություններ, որ ստացել եմ ես հիվանդության ժամանակ, ձեզ ներկայացնել։ Շատ դժվար է ես ամեն բանը։ Մարդ ես էլ ամեն մեկս մտածում ենք, սենց պի մեռնենք, նենց պդի մեռնենք։ Ճիշտ ասած, երբ որ ես դեռ շատ տկարացա, այդ վերջի օրը ես գնացել էի Ապարան, հետո գնացի Մարաշի քարոզի, սաղ տեսել են, որ ես մեսա մեռնում եմ, բայց իմ վրա խաբար չկար։ Ուրեմն, ես ասի դելա մեռնում եմ, մեռնը մտեց։ Դեց մի վատ բան արեցի, ոնց հաճախ եմ անում, Աստծուն չհարցրեցի, Աստված ջան, ուզում ես, որ մեռնեմ, թե չէ։ Եվ մեր շատ հարգելի բժիշկներից մեկը վեր կացավ, եկավ, ասեց, ես չեմ գտնում, որ քո մեռնելու ժամանակը նա, որովհետև դու հլը մարդկանց պետք ես։ Եվ որ իհայտ է գալի, որ դու էլ մարդկանց պետք չես, սաղ իմանում են կողքիրները, դու մարդկանց պետք ես։ Եվ ես մի քանի բան ուզում եմ այսօր պատմեմ, ես լրիվ բան չեմ արել, բայց մի երկու օրհնություն, որ ստացել եմ ես հիվանդությունից, սա էր։ Ես ճիշտ ասած ես չէի հասկանում ինչ հիվանդ եմ, որտեղ շատերին եմ օգնել աղոթք եմ արել, մի քիչ բարվոքվել այրած վիճակը։ Մի օր զանգեցի այդ բուժող բժշկին, որ հետևում էր, ասեցի, ես ինչ տեղը խմեմ, թե չէ, ասեցի, ինչ ուզում ես մի խմի, դա քո հիվանդությանը թե կապ չունի, ոյ, ասեցի, արդ ես ծանր հիվանդ եմ, ուրեմն, էն աստիճանի էր, որ հեչ կապ չունի, թե դու ինչ ես անում, ինչ կուտես, ինչ կխմես, ինչ կսրսկվես, մի վիճակ էի հասել, որ մենակ Աստծուց էի կախված։ Եվ առաջին բանը, որ հիշեցի, ուղիղ մի տարի երկու ամիս առաջ Իջևանի մեր եղբայրներից մեզ բերած պատկաններ։ 8-րդ ամիսը որն է, օգոստոս, օգոստոսի 29-ին պատկանը մեր Իջևանի եղբայրներից մեկը ստացել էր, որ մենք հետընթաց ենք ապրում, չեմ հիշում եք, թե ինչ է դուրը։ Եկավ ստեղ վկայեց, ես մտածում էի, ինչն է հետընթաց է։ Եվ ես խոգումները ինձ շատ տեղեր տարան։ Երկու բան, որ 100% կարամ ասեմ, որ իսկական իմ մեծ սխալներից մեկը մեղ է։ Սա Աստծո կամքը հասարակ պարզ բաների մեջ չհարցնելն է, մենք ամեն բանի մեջ տիրոջ կամքը պիտի հարցնենք։ Հիսուսը, հիշում եք իր կյանքը ոնց էր նկարագրում, իր հիմնական դիմագիծը ինչ էր, ես եկել եմ հորս կամքը գործադրելու։ Երկրորդ մեծ բանը, որ ինձ կուլ տվեց, իմ մեջ հոգս ունեի, և ես այնքան ես հոգսի առաջ բջուրացա, փոքրացա, կուլ գնացի, արդեն գլուխս այդ հոգսից կորցրել էի։ Ցանկացած հոգս, որ մեր առջև վիշտ, ցավ, տառապանք մեր առջև կանգնածը, ցանկացած տառապանք,
ավելի փոքր է քան Հիսուսը։ Մենք կարող ենք ամեն բան հաղթահարել Հիսուսի միջոցով։ Եվ ես դեպրեսիան ասում, ի՞նչ են ասում։ Ես դեպրեսիայի միջոցով ոնց որ Սատանան ինձ բռնեց եւ ինձ թվաց, թե հոգսս շատ մեծ է, հաղթահարելու հնարավորություն չի, եւ ես ծանր վիճակի մեջ հայտնվեցի։ Բայց Աստված, որ մեծ էր ողորմությամբ, կարողացավ այս բաներից որոշ ազատել։ Հաջորդը, սա մեղքի հարցն է։ Դե գիտես, որ հիվանդ է սնում, սկսում ես պեղումներ անել։ Պեղումներից դուսականի են, այն որ հեռուստացույցով հայտարարություն են տալ, ինչ որտեղ պեղումներ են անում, այդ պեղումների այդ բաները, արդյունքը ծախում են փողոցներ։ Մենք այդպես հանճարեղ երկիր ենք էլի, փոքր երկիր, մի քանի տեղ պեղում ենք անում, փոխանակ տանեն թանգարանները, անում վաճառում են։ Այն մարդ ասի, էլի գիտեն սրանք մեր գլխին, վերջը։ Ուրեմն ես մեղքը շատ լուրջ բան է։ Եվ ես մի քանի հատ ես գաղտնիքը, բայց ասեմ, հիմա որ որոշ ազատվել եմ, կարամ պատմեմ, բայց որ չես ասատվում, չես պատմեմ, ամուչում ես։ Ուրեմն մեղքի զորավոր բերդ կթա մեջ ես։ Եվ երկար ես կասեի 1-2 ամիս անընդհատ աղոթքի միջոցով բերդը փլվեց։ Եվ ես կանգնեցի մի հետաքրքիր փաստի առաջ։ Սա նախնական հաջողություն է, բայց մշտական հաջողություն չի։ Ինչի նախնական, որտեղ այս բերդի հիմքի քարերը շատ դժվար է հասկանալ։ Բերդը, ով էր սարքե, մեղքի բերդը, իմ համաձայնությամբ չարը։ Բայց այդ հիմքի այդ բաները խլելը, քանդելը շատ ավելի էներգիա, շատ ավելի կենսունակություն, աղոտ եւ Աստծո Սուրբ Հոգի ներհոսք էր պահանջում, քան այդ բերդի փլվելը։ Բերդը կարած մի քանի օրվա աղոթքով փլես, ապաշխարես, զղջաս եւ փլվի։ Հաջորդը, որ ուզում եմ այսքանը ներկա եք պատմեմ եւ ավարտեմ, սա էլ ոչ։ Ես վերջերս բանը գիտեք, որ պատմել եմ անցել անգամ, Մոսկվայից 16 հոգի դելեգացիայի նման եկան, եկել էին Հայաստան ուխտի քահանայի ղեկավարությամբ, որը 30 տարի առաջ ժամանել էր եղբարակցություն, ուղղակի նրանց ծրագիրը նենց էր, որ եղբարակցություն չկարացին աղոթքի գան։ Սա շատ հետաքրքիր մի հատ վկայություն տվեց ես քահանան, թե իրանց գրքի մեջ էր գրած և թե տեղի պատումներում մենք հանդիպեցինք։ Ասում եմ, մարդիկ անկեղծ են, ապաշխարում են, զղջում են, խստովանում են, հաղորդության են մասնակցում, բայց չեն փոխվում։ Այ քեզ բան, ասես նույն սովետական մարդիկ են, սովետի անաստվածությունը սիրող։ Անցյալ օրը, թե երեկ էր, կարծեմ մի հաղորդագրություն էին ինտերնետում տարածել, հայ նշանավոր քանի հոգի մարդ են սպանել, 7000 մարդ։ Ես ասի, փառք Աստծո, որ հայ ժողովրդի այդքան հայտնի մարդ է ունեցել, և ով որ մի քիչ խելքը մի բան հասել է, սկսել է ժողովրդին սիրել, բան, օրինակ չեմ ապ, տեղյակ եք այդ Ալեքսանդր Միասնիկյան կա, որ արձանը կա, սրան ասել են, գիտես, քեզ խրգում ենք Հայաստան, ես հայերը ֆաշիստ են, նացիոնալիստ են, բան են, ես մարդը գալիս է Հայաստան, դինում է սաղ սոված ծարավ, դե ինչ նացիոնալ ես, վայ մարդ սաղ, դեց կիսաքաղցած ապրում են մահվան ճիրանների մեջ, ես մարդը խղճում է ժորդի, սկսում է սիրել, ասում են, ահա դու էլ ես նացիոնալիստ։ Այ մարդ ի՞նչ նացիոնալիստ, սոված մեռնում են մարդիկ։ Այսինքն, ի՞նչ եմ ուզում ասեմ,
որ մենք կարանք անկեղծ շղջանք մեր մեղքերի համար, անկեղծ շղջանք, ապաշխարենք, խստովանենք, հաղորդություն վերցնենք, բայց մեր հին մարդը շարունակ թագավորի մեր մեջ։ Տեր անկեղծ սրտով սրանից ազատվելու մեզ շնորհքանի։ Ես ինչ եմ ուզում ասեմ, որ մեր ուշադրության կենտրոնը սրանք լինեն։ Մի եզրակացություն ունեմ, որից հետո գոհաբանություն պիտի մատուցենք Տիրոջը։ Միշտ հիշեք, մենք կարողա տարբեր տեսակի բաներ ասենք, մեղքի արդյունքա, այս մարդը հիվանդա, այս ինչի արդյունքա, համազգային մեղքի արդյունքա, ընտանեկան մեղքի արդյունքա, անեծքա և այլը, բայց միշտ պետք հիշենք, Աստված ինչ ուզում անում հարկածնեց, համոյի վկայությունը, ինչ շատ ազդվեց, որ ուրեմն եթե այդ մեքենան ոնց որ խփեր այդ իրան այդ Հիսուսի զորությունը չփռացներ, պաստորեն այսօր երկու ոտքից հաշմանդամ դիմեր։ Աստված մեզ ինչ ասում, ես ինչ ուզում անում եմ, ոնց ուզում անում եմ, Աստծու զորությունը միշտ ներկա է, թե բժշկելու, թե խփելու, ասում եմ, ես հարվածում եմ, ես էլ ուրեմն բժշկող եմ։ Վերջի բանը, որ ուզում եմ եղբայրակցության 134 ամյակի առիթով ասել, երևի, որ ողջ մնանք, հիկող տարի հոգեկալս դին տոնենք, անցոր ամեն անգամ տոնում են։ Այս նկարը, որ նաև եք շատ հետաքրքիր է, եղբայրակցության սիմվոլը, որ մի 10 տարի է, որ ընդունել ենք այդ սիմվոլը, եկեղեցին մեջտեղն է, բռնողներից մեկը հոգևորական է, մեկը աշխարհային։ Ոչ աշխարհայինը կարա եկեղեցին կառուցի, ոչ էլ հոգևորականը առանց աշխարհայինի, ճիշտ է, բայց սրանք համագործակցելով եկեղեցին կսարքեն։ Արդեն մեկի եկեղեցին մենք ենք, Փառք Աստծո։ Բայց այսօր այս եղբայրակցության տարեդարձի օրը, ոնց որ Աստղիկը հիշեց, մենք ուզում ենք հիշենք մեր եղբայրակցության հիմնադիրներին։ Երբ որ ես գրում էի եղբայրակցության պատմությունը, ճիշտն ասեմ, մտածեցի մի 10-15 հոգի, 20 հոգեն զոհերը, հետո ձերքս ընկավ գերմանական աղբյուրները, տեսա հարյուրներով սպանել, ասել են, միտեղ գրած էր, ասում եմ, որ նրանք աղոտք են անում, տարբեր բան են տենում, որ տարբեր բան չտենան, բոլորին մորթել են, պատկերացնում եք, ինչ է կատարվենք։ Մենք ոգե կոչում ենք հիշատակը և խնդրում ու աղաչում նրանց բարեխոսությունը, Հաջի Եղիսապետ Քույր Լաբաշրյան, Գրիգոր Պարտապետ Ոսկերիչյան, առաջի զոհը նահատակը եղբայրակցության Գրիգոր Վարդապետն է։ Այս մարդը տարբեր գյուղեր քաղաքներ է գնում, որպեսզի աղոթք անի, երբ որ աղոթք է անում, սրան ասում են ինչ կլինի, եկեղեցուց դուրս արի քարոզի ժամին, ինքան մարդ է լցված անում, որ միկրոֆոն չի եղե, չի են վարի, և պատմում են, որ ամեն անգամ հարյուրներով մարդիկ են եկել, դժբախտաբար մի վատ բան են արել, այդ իրանց պապիրոսներն ու օղիները շպրտել են, պաստորեն 134 տարի առաջ մենք սիրել ենք ալկոհոլը, ծխախոտը, և ես պղծությունների գերի ենք եղել մեղա Աստծուն, բայց ես մարդու քարոզները շատ զորավոր են եղել, և սրան բռնողները, որ ուզել են սպանեն, ասել են, ինչ ես ուզամ քեզ անենք, վերջի ուզած է տարա, ասել է ինձ արձակեք, որ ծունկի գա, ծունկի վրա աղոտք անելուց ատենց սպանել են, Գրիգոր Վարդապետ Ոսկերիչյան, Տեր Ղևոնդ Քահանա Ջենանյան, որ Աստղիկը պատմեց, սրանց գործը 1921 թվականից շարունակել է Հաջի Գևոր Բյուքրույանը, որ Բեյրութում, Սիրիայում և կողքերը
հորդանանում եւ այլ տեղեր հիմնադրեց եղբարակցությունը։ Եղբարակցությունը Հայաստանում հիմնադիրներից երկուսը շատ հայտնի են՝ Ասատուր եղբայր Դարբինյան եւ Խաչեր եղբայր Գուզուբաշյան։ Տերը թող իրանց բարեխոսական աղոթքներով մեզ զորացնի։ Ավարտելով, ինչ արեցինք մենք 1 տարի առաջ, երբ որ լսեցինք այս հետընթաց բառը։ Մենք սեմինարներ արենք, աղոթաժողովներ արենք, ես ինքս անձամբ շատ աղոթքներ կանոնավոր արեցի, մենք աղոթքով կարող ենք հոգևոր մեր ունեցած կյանքը հետ բերել, կամ ուրիշ ձևով, աղոթքի միջոցով մենք կարող ենք Քրիստոսին ճանաչել և Քրիստոսի փառքի համապատասխան ապրել։ Շատ կուզեմ, որ այս աղոթքի կյանքը, թեկուզ 2-3 հոգով հավաքված, Աստծուն աղաղակելու կյանքը մեր մեջ իշխի ու զորանա։ Երկրորդ, շատ կարևոր է, որպեսզի Քրիստոսի զավակները, Աստծուն հավատացողները նորոգվող, վերանորոգվող կյանք ապրեն։ Ինչ է սա նշանակում։ Սա նշանակում է, որ աղոթքի ժամանակ դու հիշում ես ինչ-որ մեկին չես ներել, աղոթքը ընդհատի ու այդ մարդու համար աղոթքարա թող Սուրբ Հոգին Աստծո շնորհով ողորմություն երկարի։ Շնորհալին իր աղոթքի մեջ ասում է, ինձ հետ վատ վարվողներին էլ ների Տեր Աստված, որ չլինի իմ պատճառով, այդ մարդիկ զրկվեն երկնային քո թագավորությունից։ Հետո, երբ որ սխալ ենք տեսնում, մենք դիմացինի սխալը չքննենք, դրանից ոգուտ չունենք, մեր սխալը կարողանանք քննել, անկեղծ Աստծուն աղոթել, որպեսզի իսկապես նորոգվող կյանքով Տերը մեր մեջ փառավորվի։ Երրորդը, որ քրիստոնյայի կյանքում շատ կարևոր է, սա մեր հավիտենական արժեքները ժամանակավոր և փուչ բաներով օրվա մեջ չփոխելն է, շատ զգուշ մնանք։ Այս երեխեքը, երբ որ մի թանկարժեք բան են վերցնում, ծնողները խորագետ են, չխչխկա խաղալիք են տալիս, չի չխչխկում, բայց այդ չխչխչխչխ, այդ բոլորը կցում է, չխչխկանն է վերցնում։ Սատանան նույն բանը անում է քրիստոնյաների հետ, զգուշ մնացեք, չլինի թե այս կյանքի ժամանակավոր խաբեությունները, անիմաստությունները մեզ կեղեքեն, մեզ գրավեն և մեզ հետ պահեն հավիտենական թագավորությունից։ Տերը թող օրհնի ձեզ, Աստծո խաղաղությունն ու ողորմությունը թող բոլորիդ հետ լինի, ամեն։ Չնայած երկար անդեղ երկու ունենք, որ պիտի երկենք, բայց կերկենք մեկը, կավարտենք, քանի որ վերջում շատ կարևոր գործ ունենք անելու, այսօր մեր երիտասարդները տորթ են պատրաստել, ու քանի որ մեր տարեց քույրերը, եղբայրները տես ուրախ միջոցառումների, ոնց մեր ճամբարային միջոցառումներն են չեն մասնակցում, որոշեցինք լրիվ ծննդյան տարեդարձի նման անենք այդ տորթի պահը, դա կանենք վերջի աղոթքից հետո, որպեսզի ձեր ժամանակը շատ չխլենք, հիմա այս երգին գանք։ Երգի բառերը հետևյալն են. «Մտել եմ սրբությանդ սրբոցը և մտել եմ գառան արյունով. Եկել եմ ստանալու հոգուդ ոցը, եկել եմ լցվելու քո սիրով»։ Այս հարցը, որ հիմա ես ձեզ կտամ, խնդրում եմ բարձրաձայն չպատասխանեք, բայց ինքներդ ձեր մեջ, որ մեկդ երբ ա վերջին անգամ Աստծուն ասել, որ Տեր, ես քեզ սիրում եմ։ Բայց գիտեք, խոսքերը չի անգամ կարևոր, ինչպես քույր երեք մեզ հիշեցրեց, ասեց, Աստված ասում ա, ով ինձ սիրում ա, իմ պատվիրաններն ա պահում։
Ու իրոք շատ կարևոր է, որ մենք սրտանց Աստուն ասենք, ես քեզ սիրում եմ, ով Տեր, ու մեր կյանքից իրոք երևա, որ մենք մեր Աստուն իրոք սիրում ենք։ Եկեք այս ձևով, ասենք սրտանց նվիրումով, որ Տեր, ես քեզ սիրելու եմ, ոնց այդ ապարանցի քույրը մեռնեմ էլ սիրելու եմ ու պահելու եմ քո պատվիրանները, այս հավատով ես երգը միասին երգենք։ Չարի կչրվի, դարնա
հուսահատությունը հալածվի հանգել, երբ թագավորի ձեռքը դամենական հավիճ բոլորի, դու որի կերել ես մարդկային հոգին հրկելու ոչ թե կորցնելու համար, ներիր անհավատ չարիքները ներ, ամենաառատ բողոքորությամբ, զիտու ես միայն երկնքում անջար, երկրում ազգին, գողության բոլոր տարերքների մեջ, աշխարհի բոլոր եզրածակելու, սիրտը համայնի և ամեն ինչում, ամբողջ զորության, օրհնյալ բարձունս և քեզ Սուրբ Հոգուդ և հորդ հետ, Պարք Հավիթյանս, ամեն։ Հանուն հոր և օրդվո և հոգվույն սրբո, ամեն։ Շնորհարիր քո արչևդ գալու, հարկ ենք տալիս քեզ ամեն բանի համար, որ աղոթքի լսող աստված ես, ողորմած ես, որ մեռնողի մեռնելը չես ուզում, այլ ուզում ես, որ ամենքս քեզ դառնանք, քո այդ մեծ զոհը ընդունենք, որ խաչի վրա պատարակվեցիր, և հավիտենական հարկին արժանանանք, հարկ ենք տալիս քեզ յուրաքանչյուրիս համար, այս վկայությունների աղոթքի հնարավորության համար, նամանավանդ, որ կարող են գալ քո առջև ու երկրպագել քո Սուրբ ոտքերիդ առաջ, քո ներկայության համար էլ ենք շնորհակալ, և հավատում ենք, նաև աղաչում ենք, որ մեզ այցելես, բժշկես, ողոր մեզ Տեր Աստված, ինչ բաների համար, որ խոսեցիր, հանդիմանեցիր, մեզ սրտանց որոշումով զղջալու և փոխվելու շնորհքը ողորմությունն ամեն։ Դու նորոգող Աստված ես, Տեր Աստված, դու կարաս ամեն բան անես, քեզ համար անհնար չկա ոչ մի բան, Տեր Աստված, աղաչում ենք քո Սուրբ ոտքերիդ առաջ, քո խաչիդ առաջ բերելով մեր հոգսերը, դժվարությունները, մեր տկարությունները, մեր մտատանջությունները, ամեն բաները, մեղքերը, քեզ ենք նայում, ով Աստված, մեծ հառավոր և հզոր Աստված, ողորմիր մեզ, ողորմիր մեր եղբայրակցությունը օրհնիր, այս սքանչելի ժառանգությունը, որ բերել հասցրել ես մեզ Տեր Աստված չփչացնելու, մեզ անմտությամբ չվարվելու շնորհքը դուր, օրհնյալ ես Տերը ջան, շնորհակալ ենք, գոհանում ենք քեզանից ամեն բանի համար, քու ողորմությունն ենք խնդրում և խնդրում ենք, որ օրհնես մեր եկեղեցին, մեր ընտանիքները, մեր հասարակությունը, մեր երկիրը քեզ ենք բերում, քո ոտքերիդ առջև ենք բերում, ողորմություն արա Տեր Աստված, քո խաղաղությամբ էլ մեզ առաջնորդիր, մեզ հետ եղիր, նամանավանդ օգնիր, որ մենք
ամեն բանի մեջ քո կամքդ կատարենք։ Օրհնյալ ես, որ եկել ես Տիրոջ անունով, փառք քեզ, փառք Օրը, որդուն եւ Սուրբ Հոգու, ամեն։ Էջ 103-ով ավարտենք օրհներ հայրապետական։ Էջ 103։ Ամեն, Աստծո շնորհը մեր բոլորի հետ լինի։ Ամեն։ Ամեն։